Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի խարբերտ իկրանագերտ հատվածը անդարային հրթիր վերնգվեր է։ Երուսաղեմի Միացյալ Հանձնախումբը կֆինանսավորի Արցախի Խնուշինակ գյուղի մանկաբարձի վերակառուցումը։ Հունիսի 15-ին Վրաստան և Հայաստանի միջև գվերը սկսի երկաթուղային հաղորդակցությունը։ Թուրքիայի ոստիկանությունը 13 տարվա ընթացքին 52 անմեղ երեխա սպանած է։ Հորձարգվեր է Հայաստանի Հանրապետության փույսերու և գենթանիներու գարմիր քրքերուն մեջ գրանցված տեսակներու մասին փչիչային հավելվածը։ Գին լրակրողներուն բռնության ենթարկելու ցուցանիշով Թուրքիան աշխարհի առաջին երյագին է։ Արևմտյան Հայաստանի դեսարժան վայրերը, Երզնգայի քարե ճանապարհը։ Արամ Խաչատրյանի անվան միջազգային 17-րդ մրցույթը երկրորդ անգամ կանցկացվի դիրիժորություն մասնակցությամբ։ Արևմտյան Հայաստանի խարբերտ իկրանագետն անկներու լեռնային տարածքին մեջ բերնգված անդարային հրթեհի մարումը արդեն 4 օր է գշարունակվի։ Ստացված տեղեկատվության համաձայն 4 օր առաջ հրթեհը բերնգվել է Քյուրսեի շրջանի անդարային տարածքին մեջ, ուժեղ կամի աստեցության բաղկացող հրթեհը հասել է մինչև խարբերտի Արջակ շրջանի Ջևրեջիկ և Եղումբի լեռքյուղերու սահման։ Հրթեհի պատճառով խարբերտի անդարդնդեսության տարածքային դնորենությունը հրթեհի տարածք ուղարկել է մեծ թիվով հրթեհաշիջման մեքենաներ, չրցաններ, շինարարական սարքավորումներ և հրշեջ անձնագազմեր։ Անդարային տարածքի գդրուկ և դժվարացանելի բնույթի պատճառը, որտեղ թիմերը դժվարացած էին միջամտել հրթեհաշիջմանը, աշխատանքները ակտիվացել են լուսապացին։ Երուսաղեմի Միացյալ Հանձնախումբը որոշած է ֆինանսավորել Արցախի Հանրապետության Մարդունի շրջանի Խնուշինակ գյուղի մանկաբարձի վերակառուցումը։ Արմենպրեսի հաղորդմամբ այս մասին հայտնած է Երուսաղեմի Հայոց Պատրիարքարանի դիվանաբեդ Հայր Գորույն Վարդապետ Բաղդասարյանը։ Համայնքը ունի 660 բնակիչ։ Աշխատանքներու ավարտին 50 երեխա հնարավորություն ունենա այցելել վերակառուցված մանկաբարձ։ Facebook-ի իրաչին պաշտոնական քրաձեան։ Խնուշինակ Արցախի հարավարևելյան հատվածին է, Մարդունի շրջկետրոնեն 16 կիլոմետր հեռավորության վրա, իսկ Մայրաքաղաք Ստեփանագերդեն 43 կիլոմետր հեռավորության վրա։ Հունիսի 15-ին Երևան-Բաթումի առաջին գնացքը կմեկնի Թիբլիսիով, որը կնշանակե, որ մեր միության և հարևան երկրի զբոսաշրջիկները կկարողանան այցելել Վրաստան, Սևձովյան, Հանգստավայրեր, Մայրաքաղաք և զբոսաշրջային այլ ուղություններ, ասաց Թուրնավան։ Անոր հետ միասին նախարարը հավելել է, որ հունիսի 1-ին ցամաքային սահմաններով բացում են Եթեբի Վրաստանի զբոսաշրջիկներու հոսքը սկալի ավելացած է։ Թուրքիայի մեջ գործող Բարան Թուրսուն հիմնադրամի գազմաձեգույցի համաձայն ոստիկանությունը 13 տարվա ընթացքին 404 անմեղ քաղաքացի սպաններ է, անոնց մի 70-ը եղած են կանայք, 92-ը երեխաներ։ Զեգույցը չի վերաբերվիր երկրի մեջ տեղի ունեցած զինված պախումներուն, այլ գներարե խաղաղ պայմաններով ոստիկանության կողմ է ոչ համաչափ ուժի գիրարման հետևանքով քաղաքացիներու սպանության թեպքերը։ Նման ցուցանիշով Թուրքիան ոստիկաններուն սպաննելու արդոնություն տված երկիրներու շարքին առաջադարներն է։ Ուշագրավ է, որ այդ սպանություններու առիթով հարուցված հատական գործերու հետաքննության ժամանակ մեղադրյալ ոստիկանները որպես կանոն կբնդեն, որ պարզապես իրենց մասնակիտական բարդ կկատարած են, մորնալով, որ ոստիկանի հրահանգներուն չեն թարգվող քաղաքացի վրա գրագելի իրենց ոչ թե առաջին կատարելիքն է, այլ պետք է գիրարվի միայն ամենաձայրահեղ դեպքերուն։ Զեգույցի ժամանակ բերած են բազմաթիվ օրինակներ, երբ ոստիկանները անմեղ քաղաքացին առանց պատճառի սպաննել է երթք, թեպքը պեմատրած են իբրև ինքնասպանություն կամ սպաննվածի կողքին զենք, թմրանույթ և այլ իրեր տրած են, այդպիսով գեղձելով փաստերը և գոծկելով սեփական հանցանքը։ Շրջակա միջավայրի համաշխարհային օրը կորձարգվել է Հայաստանի Հանրապետության փույսերու և գենթանիներու գարմիր քրքերուն մեջ գրանցված տեսակներու մասին տեղեկատվություն բարունակող Red Book of Armenia փչչային հավելվածը։ Արմենպրեսի հաղորդմամբ այս մասին կտեղեկացնե Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարությունը։ Հավելվածը մշակվել է շրջակա միջավայրի նախարարության և Հայաստանի մեջ Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության համագործակցության շրջանակներուն։ Հավելվածը նախատեսված է iOS կամ Android չարժական օպերացիոն համակարգերով աշխատող գործիքներու համար։ Red Book of Armenia փչիչային հավելվածը ունի քիդական, էկոգրթական, ճանաչողության բարձրացման նպատակ։ Այն հնարավորություն կուտա ծանոթանալու Հայաստանի Հանրապետության փույսերու և գենթանիներու գարմիր քրքի մեջ գրանցված տեսակներու գենսաբանական դասակարգման, թվականագի, բնագեցման և տարածման վայրերու ձևափնության և այդ տեղեկատվությանը։ Կորձուն քարտեզ հնարավորություն կուտա տեսնելու այդ տեսակներու տարածվածությունը։ Հավելվածը հնարավոր է ներբեռնել գայքին տեղադրված հղումով։ Լրակրության հարցերով կանանց կոալիցիան զեգույց պատրաստել է աշխարհի գին լրակրողներու իրավունքներու խախտման, անոնց դեմ կատարված հարցագումներու և հնչեցված սպանալիքներու վերաբերյալ, գահաղորդել է Armeni Haber.am-ը։
Ըստ զեկույցի, աշխարհի մեջ մայիսին գին լրագրողներու նկատմամբ ամենաշատ բռնության դեպքերը գրանցվել են Բելարուսի, Բաղեստինի եւ Թուրքիայի մեջ։ Միայն 2021 թվականի մայիսին Թուրքիայի մեջ գին լրագրողներու թեմ հարձակման, բռնության եւ սպառնալիքներու գրանցված դեպքերը ընդհանուր առմամբ հասել են 5-ի, իսկ աշխարհի մեջ 70-ի։ Հաշվետու ժամանակահատվածին Թուրքիայի մեջ 3 գին լրագրող դատարանի առջև կանգնած է։ Արևմտյան Հայաստանի երզնգայի Քեմալիա շրջանին մեջ 132 դարվա ընթացքին գառուցված աշխարհի ամենաթժվար ճանապարհներեն մեկը՝ Քարե ճանապարհը, որը գառուցվել է դեղի բնագիչներու քրտնաջան աշխատանքի եւ բնության աջակցության շնորհիվ։ Իր բազմաթիվ թունելներով, ոլորաններով, սուրժայրերով եւ բնական գեղեցկությունով յուրաքանչյուր շրջան գտնուն է ադրենալինի սիրահարներուն։ Քեմալիա շրջանը Արևմտյան Հայաստանի այլ շրջաններում միացնելու նպատակով Քարե ճանապարհի գառուցումը սկսել է 1870 թվականին եւ ավարտին հասած է 2002 թվականին։ Մուտքիրջի անանցնելի ժայռերը բարձունակորձիկներով եւ գարելի է սել ասեղոփորածեն դեղի բնագիչները, հատկապես հայերու ցերկով 132 դարվա դքնաճան աշխատանքով, ինչպես նաեւ բետության աճակցությամբ։ 10 կիլոմետր երկարությամբ ճանապարհը դարվա փոլոր եղանակներուն գքրավե արկածներու սիրահարներուն։ Մուտքիրջի բարձրությունը, որու միջոցով գանցնի ճանապարհը, դեղ-դեղ գահասնի 800 մետրի եւ ունի շատ խորը հովիտներ։ Քարե ճանապարհը այսօր դեղ գսպաղեցնե աշխարհի ամենավտանգավոր ճանապարհներու ցանգին։ Հայ մեծ կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի ծննդյան օրը հունիսի 6-ին կմեկնարկի անոր անունը գրող 17-րդ միջազգային մրցույթը։ Արմեն Փրեսի հաղորդումով այս տարի կանցկացվի դրիժորություն մասնակցությամբ, որը կգադարվի երկրորդ անգամ։ Հունիսի 6-ին 12-ը կգայանալի երաժշտական միջոցառմանը կմասնակցին 18-36 տարեկան 20 դրիժոր աշխարհի տարբեր 15 երկիրները։ Մրցույթի ժյուրին կգլխավորի Հայաստանի ազգային հերոս, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, Հայաստանի Պետական ազգային ակադեմիական երգչախմբի քաղարվեստական ղեկավար եւ գլխավոր դրիժոր Հովանես Շեկիջյանը։ Մայստրո Դիկրան Մանսուրյանը մրցույթի համար կրած է հատուկ ստեղծագործություն։ Միջազգային երաժշտական այս ստուկադեսի նպատակն է բացահայտել դաղանդաշատ երիտասարդ երաժիշտերուն, ինչպես նաև աշխարհին ավելի հանրայնացնել հայ մեծ կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի արվեստը։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սեյրան Ավակյան Քերի ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։